pacienti tā tādu parušu pieredzi onkokoku, bet būtu neram mēržēts. Man atsāc jau asa, asa visi žēmē. Դո ոչ մեկ մի նկարի։ Մի րոպե, մի խոսացեք, մի րոպե, թողեք, եկեք առաջ։ Ժողովը փակեցեք։ Ես ինձ ձեր։ Բայց ինքը չի գալիս։ Ներողություն քոչարյան, այստեղ եւ նիստերի դալիճից է կանանավորվեց։ Կասուլիսի ժամանակ ժամը 6-ին։ Պան Սահակյան, ներեցեք, ճշտում էլի Քոչարյանը, այսինքն պիտի որոշումը ուղարկվի կատարածվելու համար այս պահին, ինքը չէր ելել, չէ՞ դատարան։ Այո, տարբերակ երկա, կարող է ինքը գա ներկայանա, բայց չգիտեմ ինչ կվարվեն։ Խնդրեմ, ինչպես գնահատում այս որոշումը։ Չգիտեմ ինչպես կվարվեն։ Չգիտեք ինչպես։ Բայց որոշումը, այսինքն թողվեց ամփոփող առաջին այո, որը կալանքի վերաբերյալ։ Այո, կալանք։ Կալանք։ Իսկ նիստերի դալիճից պետք են նրան կանանավորեն, թե ոչ։ Դե ինքը նիստերի դալիճում չէ, կարող էր չլինել նիստերի դալիճում։ Ահա։ Դա իր իրավունքն է։ Ինչպես է գնահատում սա։ Գնահատում է, որ մեկ անգամ ճնշում եղել էր առաջին այցանի դատարանի դատավորի նկատմամբ, սա երկրորդ ճնշումն էր այս դատարանի դատավոր Մխիթարյանի նկատմամբ։ Փաստեր ունեք։ Այլ բանում ես չեմ կասկածում։ Փաստեր ունեք, որ ճնշումը եղել։ Գիտեք ինչ, հարկավոր է կարդալ հայերեն։ Հայերեն հարկավոր է կարդալ հոդվածները։ Եվ ես կարդում եմ հոդվածի վերնագիրը եւ հոդվածի դիսպոզիցիան, այսինքն ինչից է սկսվում հոդվածը։ Պետական իշխանությունը յուրացնել է։ Իսկ ինչու են մեղադրում Ռոբերտ Քոչարյանին։ Կարող եք որևէ մեկ ասել ինչու են մեղադրում։ Սահմանադրական կարգի տապալելու։ Կա տենց հոդված, եղել է նման հոդված 2008 թվականին։ Եվ ըստ այդ ձեր հետագա քայլերը որոնք են լինելու կարող։ Վճռաբեկ դատարան։ Վճռաբեկ համանդրական իմաստին արդեն փոխտուներ չի կարող։ Պետք է այս դատարանը քարիկների փոգրագույնը իրեն համար դիմել համանդրական դատարան։ Բայց չդիմեց։ Դուք կարծում եք որ Հայաստանում կսպառվեն բոլոր դատական ակցիաները։ Մենք չենք սպասի սպառվելու, կդիմենք եվրոպական դատարան։ Ձեր գործընկերը քիչ առաջ ասաց որ ճնշումների ներքո է այս որոշումը։ Ես չեմ կասկածում, արդեն ասել եմ։ Կներեք, մենք ձեր գործընկերոջ հետ ենք խոսում։ Կարող ենք ենթադրել, որ այսօր պետք է հենց կանանավորվի Քոչարյանը, որտեղ մենք իմացանք, որ նա նիստերի դահլիճում է։ Ես համոզված եմ, որ Քոչարյանը խուսափող չի եւ երբեք չի փորձել խուսափել։ Եվ երբեք չի արել այնպիսի բաներ, որոնք կարող էին թույլ տալ քնչական խմբի ղեկավարին հայտարարել, որ նա կխուսափի։ Բայց այս հակառակ գործողություններ, որը ցույց է տալիս, որ նա չի խուսափի, չի խոչընդոտի Ռոբերտ Քոչարյանն արել։ Այսինքն այսօր նա ներկայանալու է արդեն կանանավորման, թե ինչպես այդ ինքը ներկայանա կամ կներկայանան, որպես իրան առաջարկեն գնանք մեկուսան։ Հասակյան ժամկետներ կան դատանի որոշումից հետո։ Չի սահման։ Անորոշ ժամկետ ու չեմ կարծում, որ հատուկ քնչական ծառայություն վարկյան անգամ բանանի, որտեղ նախընտրական թողու բոհ է, չէ՞։ Բաղել ռուսան օրը, հարկավոր է ամեն ինչ այսօր հրամցնել հասարակությանը, որ Քոչարյանը կանանավորվի։ Այսինքն քաղաքական տիպ 4-ի օկտին։ Ես չեմ կասկածում, որ շատ երեք վերկեն տիպ 4-ի օկտին, ես ոչ։ Սա քաղաքական որոշում է ձեր կարծիքով։ Միանշանակ քաղաքական որոշում է։ Դուք ուշադիր չլսեցիք, ես ասեցի հարկավոր է հայերեն կարդալ իմանալ։ Ոմանք հայերեն կարդալ չգիտեն կամ չեն ուզում կարդալ հայերեն, որովհետև եթե կարդան հայերեն, ապա այս գործընթացը
վաղուց ավարտված կներ, սկսված չէր լինի։ Հա, կներ։